Ողջույն, ձեզ հետ է Գոռինֆոն, սա ալիքի նոր հաղորդաշարի երկրորդ թողարկումն է։ Այսօր ես ձեզ կներկայացնեմ Արշակունիների արքայատոհմի ժամանակ տեղի ունեցած հաղթական ճակատամարտերը։ Անպայման բաժանորդագրվեք ալիքին և հավանեք տեսանյութը։ Սկսեցինք։ Արտաշեսյանների թագավորության անկումը պատճառ հանդիսացավ մեծ հայքը նորից ռազմական թատերաբեմ դարձնելու համար, որտեղ միմյանց հետ մրցակցում էին հիմնականում Հռոմը և Պարթևստանը։ Այս երկու գերտերությունները անընդհատ դրածոներ էին նշանակում Հայաստանում, սկսած Քրիստոսի ծնունդից հետո 1 թվականից մինչև 52 թվական։ Ի վերջո, Պարթևստանի վաղաշ Ա արքան որոշում է Հայաստանում գահ բարձրացնել իր կրտսեր եղբորը և Հայաստանում հաստատել հայ արշակունիների արքայատոհմ։ Այս որոշումը իրագործելու համար սկսվում է հռոմեա-պարթևական 10-ամյա պատերազմը։ Այն ընթանում է երկու փուլով։ Առաջին փուլում հռոմեական զորավար Կորբուլոնը ներխուժում է Հայաստան, գրավում Արտաշատը և ավերում այն։ Դրդատը և Վաղարշը չեն կարողանում դիմադրություն ցուցաբերել, քանի որ հյուսիսի լեռնական ցեղերը ներխուժել էին Պարթևստան և ասպատակում էին Վաղարշ Այի դեմ։ Ի վերջո Կորբուլոնը պատերազմը համարում է հաղթած և հեռանում է Հայաստանից։ Երկրորդ փուլի ժամանակ հայ-պարթևական ուժերն են ներխուժում Հայաստան և գահընկեց անում հռոմեական դրածո Տիգրան Զ-ին։ Կորբուլոնը վախենում է անձամբ ղեկավարել ռազմական գործողությունները հայ-պարթևական ուժերի դեմ և խնդրում է իր փոխարեն նոր զորավար ուղարկել։ Այսպիսով 61 թվականին Հայաստան է ուղարկվում նոր հռոմեական զորք՝ Պետոս զորավարի գլխավորությամբ։ Պետոսը սպառնում էր հայ ժողովրդին ենթարկել հարկերի և հաստատել հռոմեական կարգեր։ Այդպիսի սպառնալիքներ լսելուց հետո հայերը ուժեղացնում են իրենց աջակցությունը Տրդատին։ 62 թվականի գարնանը Արածանի ափին գտնվող Հռանդեա կոչվող վայրում տեղի է ունենում ճակատամարտ, որտեղ Պետոսի լեգիոնները պարտություն են կրում Տրդատի և Վաղարշի գլխավորած ուժերից։ Հռոմեական զինվորներն ի նշան պարտության ծնկաչոք անցնում են հայ-պարթևական զորքի նիզակների լծի տակով։ Դա մեծագույն խայտառակություն էր հռոմեական անպարտելի համարվող բանակի համար։ Այսպիսով Տրդատը հռչակվեց Հայաստանի արքա և Հայաստանում հաստատեց Արշակունյաց արքայատոհմը։ 185-ից 198 թվականներին գահ է բարձրանում Վաղարշ երկրորդ թագավորը։ Նա գահակալությունը դարձրեց ժառանգական և շարունակեց հայոց մայրաքաղաք Վաղարշապատի կառուցապատումը և ամրությունների կառուցումը։ 198 թվականին Կովկասում բնակվող ալանների ու մասկուտների ցեղերը հարձակվում են Հայաստանի վրա։ Հռոմը դրամական օգնություն է ցուցաբերում հայկական հեծելազորին կովկասյան ցեղերի հարձակումներից պաշտպանվելու համար։ Հայերը Վաղարշ Բ-ի գլխավորությամբ հաղթեցին հրոսական ցեղերին, ճորապահակով մտան Մասկուտների երկիր ու հաղթեցին մասկուտներին։ Սակայն հաղթական կռիվներից մեկում Վաղարշ Բ-ն նետահար զոհվել է Կովկասի լեռնաբնիկների կողմից։ Սասանյան Պարսկաստանի դրդմամբ կովկասյան ցեղերից կազմված բանակով մասկթած արքա Սանեսանը, ցանկանալով նստել հայոց գահին, 335 թվականին արշավում է Հայաստան և գրավում մեծ հայքի մայրաքաղաք Վաղարշապատը։ Մեծ հայքի արշակունյաց թագավոր Խոսրով Բ Կոտակը ստիպված հեռացել էր Կոգովիդ գավառի Դարույն Քբերթը։ Հաջորդ տարի 336 թվականին հայոց բանակը պարապետ Վաչե Մամիկոնյանի գլխավորությամբ հակառակորդին Օշականի մոտ գտնվող Ցլու գյուղ կոչվող բլրի մոտ պարտության է մատնել, պաշարելով մայրաքաղաք Վաղարշապատը։ Սանեսանը թողնելով քաղաքը քաշվել է Օշականի բերդի կողմերը, որտեղ էլ քարքարոտ մի վայրում կայացել է վճռական ճակատամարտը։ Այրունահեղ մարտում հայոց բանակը հաղթում է և թշնամուն, որը փախչում էր ճակատամարտի վայրից, հետապնդում է մինչև Փայտակարան։ Սանեսանը ձերբակալվում է և գլխատվում հայ քաջերի կողմից։ Օշականի ճակատամարտում հայերի հաղթանակը ամրապնդում է հայոց թագավորությունը։ Հերթական հռոմեա-պարսկական պատերազմը ավարտվում է Հռոմի պարտությամբ։ Հովյանոս կայսրը անհրաժեշտ չի համարում շարունակել պատերազմը և ամոթալի պայմանագիր է կնքում Պարսկաստանի հետ։ Ըստ այդ պայմանագրի Հռոմը օգնություն չէր ուղարկելու Հայաստանին Սասանյան Պարսկաստանի դեմ պայքարելու համար։ Օգտվելով այդ պայմանագրով իրեն շնորհված իրավունքներից, Շապույ երկարակյացը իր ուժերը սկսում է կենտրոնացնել հայոց հարավային սահմանի մոտ։ Այս մասին Գանձակում գտնվող հայ սահմանապահները տեղեկացնում են հայոց արքային՝ Արշակ Բ-ին, որն էլ իր հերթին հրամայում է սպարապետ Վասակ Մամիկոնյանին շարժվել դեպի հայոց հարավային սահման։ Սպարապետի գլխավոր խնդիրն էր թույլ
թույլ չտալ հակառակորդին ներխուժել հայոց կենտրոնական նահանգներ, որի համար անհրաժեշտ էր փակել Պարսից ձորքի հնարավոր ուղիները։ Սպարապետը շտապում էր նաև թույլ չտալ Պարսից զորախմբերի միավորումը և օգնական ուժերի ժամանումը։ Մինչև արշավանքի սկիզբը հայոց սպարապետը իրականացնում է զորահանդես ձորքի մարտունակությունը ստուգելու համար։ Երկար ռազմերթից հետո հայկական բանակը հասնում է Գանձակ և, ճակատամարտելով պարսկական բանակի դեմ, թույլ չի տալիս նրանց ներխուժել երկիր։ Պարսկական բանակի ոչ բոլոր զորաջոկատներն էին հասցրել կենտրոնանալ մի վայրում և ռազմական դիր գրավել։ Վասակ Մամիկոնյանի հարձակումը հանկարծակիի է բերում նրան։ Չդիմանալով հայոց զորքի գրոհին, պարսկական բանակը սկսում է նահանջել։ Ցանկանալով իր հաղթանակը ավելի ամրապնդել, Վասակը շարունակում է հետապնդումը մինչև պարսկական տիրույթներ։ Շապուհ երկարակյացը 364 թվականին լայնածավալ հարձակում է սկսում ընդդեմ Արշակունիների թագավորության։ Նա պարսկական զորքերը բաժանում է 3 մասի, որոնք տարբեր ուղղություններով ներխուժում են Հայաստան։ Հայոց զորքը պատրաստ էր այդպիսի ներխուժման, քանի որ Վասակ Մամիկոնյանը Գանձակի ճակատամարտից հետո հասկացել էր, որ պարսիկները շարունակելու են իրենց ծավալապաշտական քաղաքականությունը և նոր արշավանքներ են ձեռնարկելու։ Նա նույնպես իր զորքը բաժանում է 3 մասի, որից մեկի հրամանատարությունը ստանձնում է իր եղբայր Բագոսը, մյուսինը հայոց արքա Արշակբն, իսկ վերջինինը ինքը՝ հայոց սպարապետ Վասակ Մամիկոնյանը։ Հայոց 3 զորամասներն էլ անցնում են հավասարաչափ տարածություն։ Այդ պատճառով 3 ճակատամարտերն էլ տեղի են ունենում միաժամանակ։ Առաջինը Երևյալի ճակատամարտն էր։ Վասակ Մամիկոնյանի առաջնորդած զորամասը հակառակորդին հանդիպում է Վանանդ գավառի Երևյալ կոչվող վայրում։ Հայոց սպարապետը գրոհում է հակառակորդի կենտրոնական թևի վրա և ստիպում նրան նահանջել տարբեր ուղղություններով։ Այս գրոհը թույլ չի տալիս հակառակորդին միավորել իր ուժերը և մարտի մեջ մտցնել մարտական փղերին։ Հակառակորդը փախուստի է դիմում, իսկ հայոց սպարապետը կազմակերպում է նահանջող թշնամու հետապնդում, որի հետևանքով հակառակորդը այդպես էլ չի կարողանում միավորել իր ուժերը։ Երկրորդը Առեստի ճակատամարտն է։ Պարսից զորաբանակը հասնում է Վանա լճի մոտ Առբերանի գավառի Առեստ ավան։ Իմանալով, որ հայոց բանակը շարժվում է իրենց դեմ, պարսից բանակը ռազմակարգ է ընդունում։ Ճակատամարտի սկզբում հայերը կարողանում են հաջողության հասնել։ Նրանք գրոհում են պարսից զորաբանակի վրա, որի հրամանատարը փորձում է վերականգնել ճեղքված մարտակարգը։ Այս փորձերի ժամանակ զոհվում է պարսից զորավարը, սակայն քանակական առավելությունը պարսիկների կողմն է, որի շնորհիվ նրանք կարողանում են վերադասավորել սեփական ուժերը և մարտի մեջ մտցնել մարտական փղերը։ Մեծ զոհերի գնով հայերը կարողանում են դիմագրավել այս հակագրոհին և ստիպել պարսիկներին նահանջել։ Այս հակագրոհին դիմագրավելու ժամանակ զոհվում է հայոց զորամասի հրամանատար Բագոսը։ Իսկ երրորդը Ոսխայի ճակատամարտն է։ Շապուհի ու Արշակ բեի զորքերը միմյանց հանդիպում են Բասեն գավառի Ոսխա գյուղում։ Իր զորքերը Ոսխայում ռազմական կարգով շարելը Շապուհի հիմնական ռազմավարական սխալներից է։ Նա վստահ էր իր հաղթանակի վրա, քանի որ հայերի նկատմամբ ուներ քանակական առավելություն։ Արշակ բն անմիջապես չի գրոհում հակառակորդի վրա, այլ սպասում է գիշերվան, որի ժամանակ անակնկալ գրոհով հարձակվում է պարսիկների վրա։ Անակնկալի եկած պարսից զորքը չի հասցնում մարտակարգ ընդունել, որի հետևանքով պարտություն է կրում և փախուստի դիմում։ 365 թվականին տեղի է ունենում Ատրպատականի ճակատամարտը, որի ժամանակ սպարապետ Վասակ Մամիկոնյանը, հասնելով Հայաստանից հեռացող պարսից զորքին, գլխովին ջախջախում է թշնամուն։ 366 թվականին պարսից բանակը, գրավելով Դարանաղյա ծանի քաղաքը, կողոպտում է Արքունի գանձարանն ու պղծելով հայոց արքաների շիրիմները, նրանց ոսկորները հավաքում է և իր հետ վերցնում Պարսկաստան տանելու։ Դրանով պարսիկները կամենում էին հայերին զրկել իրենց ոգեղեն ուժից ու անպատվել հայոց արքայատոմը։ Եվ ահա, Վասակ Մամիկոնյան սպարապետն իր 60 հազարանոց զինավառ բանակով Այրարատում գիշերային անակնկալ հարձակում է գործում պարսկական մեծաքանակ զորքի վրա, սրակոտոր անում շատերին ու ազատում հայոց արքաների ոսկորները։ Նույն թվականին Վասակ սպարապետի հրահանգով Արագածոտնի Աղց գյուղում դամբարան է կառուցվում, որտեղ ամփոփվում են արքայական ոսկորները։ 369 թվականին տեղի է ունենում Դարանաղիի ճակատամարտը։ Այդ ժամանակ հայոց սպարապետն էր Վասակ Մամիկոնյանի որդին՝ Մուշեղ Մամիկոնյանը։ Նրան հաջողվում է հաղթել պարսից զորքին։
Դրա հաջորդ տարում 370 թվականին ճակատամարտ է կայանում Ատրպատականում։ Մուշեղ սպարապետը 40 հազարանոց զորականներով Հայաստանի հարավային սահմանագլխին ջախջախում է Պարսից զորքը։ Պարսից հրամանատարներից շատերը ձերբակալվում են և Մուշեղի հրամանով մահապատժի ենթարկվում։ Նրանց մորթազերծ են անում, քանի որ նրանք նույն կերպ էին վարվել Վասակ սպարապետի հետ։ Այդպես Մուշեղը լուծում է իր հոր Վասակ Մամիկոնյանի վրեժը։ Մուշեղի ձեռքն է ընկնում նաև Պարսից արքայական գանձարանը և կանայք։ Հայոց թագավորը, որը այդ ժամանակ Պապ թագավորն է, հանդիմանում է Մուշեղին, որ նա այդպիսի հարգալից վերաբերմունք է ցուցաբերել իր մոր սպանողի Շապուհի նկատմամբ։ Ըստ Մզբինում Հովյանոսի կնքած պայմանագրի, հռոմեական կայսրությունը պարտավորվում էր չմիջամտել Հայաստանի գործերին, սակայն դա դեռ չէր նշանակում, որ Հռոմը մտադրություն ուներ Հայաստանը հանձնելու Պարսկաստանին։ Այդ իսկ պատճառով բյուզանդական արքունիքը Արինթեոսի գլխավորությամբ Հայաստան է ուղարկում խոշոր բանակ։ Մինչև հռոմեացիների բանակի Հայաստան հասնելը, Շապուհը փորձում էր բանակցություններ սկսել Պապ թագավորի հետ։ Շապուհը Պապին կշտամբում է, ասելով, որ նա հռոմեական կայսրության ձեռքին խաղալիք է դարձել։ Պապը որոշում է բանակցությունների մեջ մտնել Շապուհի հետ, սակայն դա տեղի չի ունենում, որովհետև շուտով Հայաստան են գալիս հռոմեական զորքերը։ Պապը իր սպարապետ Մուշեղ Մամիկոնյանի օգնությամբ կարճ ժամանակում 10,000 հոգուց բաղկացած բանակ է հավաքում և պայքար սկսում օտար նվաճողների դեմ։ Պապի սկզբնական կարևոր գործերից են լինում անջատված նախարարությունների միավորումը։ Հռոմի օգնական զորքերի ժամանելը Հայաստան ավելի է սրում Հռոմի և Պարսկաստանի միջև հարաբերությունները և ստեղծված պայմաններում անխուսափելի է դառնում պատերազմի սկիզբը։ Ահա այսպես սկսում է Ձիրավի ճակատամարտը, որը տեղի ունեցավ 371 թվականին հայկական և պարսկական զորաբանակների միջև Այրարատ նահանգի Բագրևանդ գավառի Ձիրավ գյուղի մերձակա դաշտում, Նպատ լեռան հյուսիսային ստորոտին, Արածանու գետահովտում։ Հայկական բանակը առաջնորդվում էր Պապ թագավորի, սպարապետ Մուշեղ Մամիկոնյանի և ասպետ Սմբատ Բագրատունու կողմից։ Հայերին աջակցում էր հռոմեական մի զորամաս, իսկ պարսկական բանակին օգնում էին աղվանական և լեզգիների բանակները Ուռնայիր և Շերգիր թագավորների գլխավորությամբ։ Ձիրավի ճակատամարտում պարսիկների կողմից մասնակցում էին նաև դավաճաններ Մերուժան Արծրունին և Վահան Մամիկոնյանը։ Գարնանը պարսկական բանակը Ատրպատականից ներխուժելով մեծ հայք և հասնելով Ձիրավի դաշտ, բնակվում է հայկական և հռոմեական զորաճամբարների դիմաց։ Ճակատամարտը տեղի է ունեցել Նպատ լեռան մոտ, Ձիրավի դաշտում, ուստի այդ ճակատամարտը պատմության մեջ հայտնի է դարձել Ձիրավի ճակատամարտ անվամբ։ Ճակատամարտը մեծ նշանակություն ուներ հայերի հետագա ճակատագրի համար, ուստի և վաղ առավոտյան հայերը Մուշեղ Մամիկոնյանի գլխավորությամբ հարձակվում են հակառակորդի վրա։ Կռվելով մինչև ուշ գիշեր, Շապուհի զորքերը նահանջում են մեծ կորուստներ կրելով։ Ձիրավի ճակատամարտից հետո Շապու երկրորդ արքան հարկադրված հաշտության պայմանագիր է ստորագրում Վաղես կայսեր հետ և ճանաչում մեծ հայքի անկախությունն ու Պապի գահակալությունը։ Հայոց պատմության հաջորդ հաղթանակար ճակատամարտը տեղի է ունեցել 451 թվականին։ Դա Ավարայրի ճակատամարտն է, որի մասին կխոսենք հաջորդ տեսանյութում։ Իսկ այսօրվա համար այսքանն էի պատրաստել։ Ձեզ հետ էր Գոռինֆոն։ Անպայման բաժանորդագրվեք ալիքին, միացնելով զանգակը և հավանեք տեսանյութը։ Մինչ նոր հանդիպում։